Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրատվական թողարկումն է փարիցեզին։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը 2023 թվական դեկտեմբերին կանալիք 3-րդ գումարման ընտրություններում ընթարաջ։ Արևմտյան Հայաստանի ծավակները Էդգար Սուլեյմանյան։ Արևմտյան Հայաստանի հայր ու հարցին շուրջ։ Զանոսի երթային գործով նստանցել լարվածնուխ նոլորդին մեջ։ Սյունիքի մասին Անգարայի և Փակվիրո տրապանությունը կփոխվի։ Եվրոպագամության առաջնորդները հայտարարել են, որ մտադիր են շարունակել Երևանի և Փակվի միջև կարգավորման հարցով միջնորդությունը Շարլ Միշել։ Աջակցին Արևմտյան Հայաստանի հեռուստականը։ Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականը մեկ անգամ ևս կներգրավեցնե իր փոխանցյալ թեկնածուներուն ու կխնդրի դիտորդներին ու պոտենցիալ ընտրազանգված առավել մեծ ուշադրությամբ հետևել մեր թեկնածուներուն, անոնց կենսագրականներուն և քորձուների ցանը, որ անոնք գծավալեն հանուն Հայաստան պետության զորացման և ցենտրալ ծերնախնդրած թեկնածուն։ Մեր հեռուստականը միջքարոզ արշավին ավարտը 2023 թվական նոյեմբեր 15-ը իրականչուր օրցեզի կներգրավեցնե իր փոխանցյալ թեկնածության համար թիմած անձանց համարոտ տվյալները։ Արմեն Պեդոյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երեսփոխանության թեկնածու, հրաճական, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երեսփոխանության թեկնածու, Հովհանես Թավթյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երեսփոխանության թեկնածու, Վրեժ Աբերջյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երեսփոխանության թեկնածու, Նարինե Սահակյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երեսփոխանության թեկնածու, Գարին Քասաբյան, Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երեսփոխանության թեկնածու։ Առավել մանրամասն կրնակ ծանոթանալ մեր գայքերի նշված ուղով։ Մայիսը սոտքի ուղղությամբ Բաքվի 68 ստորաբաժանումներու գրագին հետևանքով զոհվածին ծառողը Էդգար Վահանի Սուլեյմանյանը Սիսյանն էր։ Էդգարը ծնվել 2003 թվական Սովրերը Սիսյանի թիվ 5 միջնակարգ դպրոցը, 9-րդ հասարակային ուսումի գիսատ է թողել ընտանիքին հոգս վերցուցերի լուսերուն։ Միշել Փանակնյան աշխատել է որպես փան, որը որպեսզի կարողանա օրվա հացին խնդիրը լուծել։ Նա մոտ մեկ ամիս ետք պետք է զորացրվեր։ Զուս փամես բարի դաստիարակված տղա էր Էդգարը։ Լավ զինվոր էր, կարգապահ, պարտաճանանչ ենթարկվող հայր են ասել։ Մասնակցել էր դաբեր ռազմական գործողություններում, միշտ կատարել էր աջտրված խնդիրը, վերցնել Արմենիա թիմին թղթակցին հետ զրույցը, պատմության ուսուցչուհի Այդ Արաքելյանը միաժամանակ թե քովեստին, թե անհունափսոսանքի խոսքեր գսեի սանին մասին, առանձնապես գնշյան որ համեստությունը, զսպվածությունը, փոլորին օգնելու պատրաստակամությունը, գսե որ թե ուսման նկատան պարանցնապես էր չուներ, բայց անոր լավագույն որակնում մարդկային բարձր հատկանիշները շատ ավելին էին։ Էդգարը իր վաստակած ոչ թե իր վրա գծախսեր, այլ իր ընտանիքը, իր մեր փոքր եղբոր Սևակին համար հեծանի վերքն էր, հպարտ, նայել թե եղբայրը ինչպես իհանությամբ գվար էր գնաց հեծանիվը և Սարին պես թիկուն կան ետան բոլոր անդամներում։ Ընտանիքը մի սոցիալապես ծանր վիճակին է եղել, հայրը համանքի գումնալ ծառայության աշխատակից հաղթափող, կսպասեին, որ որդին կգա փանակեն, ամեն ինչ կգարգավորվի։ Նա լավ կյանքի երազանքով կպատրաստի փանակեն վերադառնալ, հույսուն է, որ ինքը լավ աշխատանք է գտնելու և օգնելու ընտանիքը, կպատմի Էդգարին ընկերը Հովանեսը։ Օսման Անգասության մեր Սուլթան Աբդուլհամիդ II-ի վարած հայկական քաղաքականության մեծ Բրիտանիայով վարած քաղաքականության արձագանք թերթին խմբագրակ կազմը ևս առանձնահատուկ ուշադրություն կդարձներ։ Տպագրված հոդվածների մեջ կնկատի որոշակի հույս Սասունին Գոդորածին մեծ Բրիտանիայտեղ գտած արձագանքի հայերու համար ունենալիք դրական հետևանքներու հետ։ Այնուամենայնիվ թերթի մեջ հետագա տարիներին Արևմտյան Հայաստանի հայերուն Գոդորածին ծավալումը խմբակիներուն կստիպե վերջնականապես հիասթափել Եվրոպային և անորոշ քաղաքականությունը։ Ասպես 97 թվականին ստացած հոդվածի մեջ մենք կգարթանք և ինչ եղավ ճշմարիտ, ինչ կտեսնենք այժմ, ով կղեկավարի Եվրոպային քաղաքականությունը, ով կգարգացի արևելքին գործերը։ Թող տերեդորիկները թերհուսան, թե կարգադրողը Եվրոպան է, բայց փաստերողակը կցույց կտա և կաղաղակե, որ հրապարակին դերը Թուրքիան է։ Հասարակած անարակը, որ մեր եվրոպական ամեն պետություն մենք սպասա յուր բաժինը։ Հայոց եկին ավերվեց 100 հազարավոր աշխատասերի քրիստոնյա քաղաքակրթության ընդունակ ժողովուրդ իր և ցան եղավ աշխարհին բոլոր կողմերը, ենթարկվելով վաստասյարներու սոսկալի վտանգին, կրետեն ավերվեց Հունաստան ստորացավ, թե սեղան ավերակներու և մոխրին կույտ դարձավ և այդ բոլորը Եվրոպայի քրիստոնյա, Եվրոպայի բարհեա ճամացայնությամբ։ Քաղաքացիության Եվրոպայի որ ադայն նշանակ ծրագիրներ կգազմե Թուրքիայի բարենորոգման համագախոսը Թուրքիա փնաճին ճնելու մասին, ծրագիրներ կգազմե Թուրքիա բաժանման մասին եւ այլն։ Եվ այդ ծրագիրները որ իրականացավ եւ ոչ մեկ կնմանատի դիտարկումներին առգան եւ մշակին մեջ, ասպես 1994 թվական դեկտեմբերյան համաները մեկին մեջ կգարթանք հետեւյալը։ Հիմա երևակայացեք մեր թրությունը Անանգ երկրիմը մեջ, որ 24 գյուղ, այրող և հազարավորներով անկթաբարսերի իճարականողները իշխանշանին կաժանանան։ Եվրոպան 61-րդ հոդվածը թնելով և չիրագործելով մեզի ավելի դժվարացուց։
Çok arabayությունը որպեսի հայաբնակավարների մեջ բարեգրագություն ներմուծելու ստիպի, որը մը սիստեմատիկաբար աշխատի հայերը հաստատարելով, գործելով, քաղցնելով հայեր չնչիր եւ այլս հայաբնակավարներ չունենալ։ Սևան քաղաքի ընդհանուր իրավասության թաթան այսօր շարունակվել է օգոստոս 28-ին ազատ գյուղի զինվորական կացանը զոհված 15-ին ծառայողին կործով թաթականիստը, որն անցել լարված մթնոլորտի մեջ։ Զոհվածները մեկին հանազատը, հարվածները մեղադյալներ են Եղիշե Հակոբյանը։ Զոհվածի ծառայողների իրավահաջորդներու ներկայացուցիչ Նորայն Օրիգյանը ցանկացավ մեկնաբանելի միջադեպ բնշելով՝ «Դժոխ կողմի նկատմամբ բռնում պետք է լա»։ Անոն գործերն իրեն զավակները, հարազատները եւ ինամիջ շարունակվողներու մեջ են։ Դժոխ կողմած գործի ընթացքին մեկ անգկալիք ունե բացահայտել ճշմարտությունը։ Գործով երրորդ դատականիստները այսօր նախորդ նիստը որոշվել է ապացույցների հետազոտման կարգը եւ ըստ այդ կարգի այսօր հետազոտվել են գործի մեջ առկա քրավոր ապացույցները։ Նորիգյանը ասա, որ նիստի ընթացքը կողմերը փացման խոսքով են հանդես եկել։ Մեղադրներն երկուսը զորամասին դիկունքի պետ հրամանդարին դիկունքի եւ կոմունալ շահագործման ծառայության գծով տեղակալ Գորաղեգյանը եւ զորամասին կոմունալ շահագործման ծառայության պետ Մարնես Սարգսյանը հանդես են եկել իրենց նկատմամբ խափանման դրված կալանքը փոխելու միջնորդությամբ, ինչը դատանը մերժել է։ Գործով հաջորդ նիստը տեղի կունենա դեկտեմբեր 1-ին 12:00-ին։ Թբիլիսիի ընթացող Մետաքսի ճանապարհ համաժողովին Արևելյան Հայաստանը վարչապետը ներկայացրել խաղաղության խաչմեր ու նախագիծը, որը առանցքային իմաստը հետևյալն է. Արևելյան Հայաստանի, Թուրքիա, Բաքվի, Իրանի Իսլամական Հանրապետության միջև կոմունիկացիաների զարգացում, ճանապարհներ, եկաթուղիներ, խողովակաշարեր, մանլուխներ, էլեկտրահաղորդման կիցեր նորոգելու, գառուցելու ու գործարկելու միջոցով։ Կարելի է 100% ընդդիմ վրաց քաղաքապարը կգիսեն տարածաշրջանի բոլոր երկրները, սակայն այն 4 սկզբունքները, որոնց վրա ստարվել են Հայաստանի վարչապետի, պետք է իմ ծրագին իրականացումը հաստատ զարման կհաջացնեն այն պարզ պատճառով, որ ատոմ շուտ վնե կգործեն ողջ աշխարհը։ Հալատոն կամրագելու իմաստը որն է։ Երևույթը սա է, Փակոնիրյանը արդեն կգառուցեն այն ավտոմայրուղին, որ Արաքսի մյուս ափով պիտի կապե Բաքվի հիմնական մասը Նախիջևանին հետ։ Այսինքն հայաճանապարհը ցկվել է այն դարաստներով, որոնք մինչև 2020 թվականը Արցախցիներու ցերքն էին։ Ետքածներով Արևելյան Հայաստանի սահմանին երկու կամրջով իջնելի են ներքև, շարունակվել են Արաքսի Նիրանական ափի երկայնքով եւ հասնելով Նախիջևանի երկու կամրջով կրկին հատելու են սահմանը մտնելու ինքնավար հարաբերություն։ Ճշտ նույն ձևով Իրանի տարածքով շրջացելով Հայաստանը մոտ ապագայում կլուծվի նաև երկաթգծին հարցը։ Ռուսաստանցի պաշտոնական Երեմեկն այս շաբաթը սեր է քննադարեն, որ հայկական տարածքով երկաթգծը գլա 42 կիլոմետր, որը քանիցի հայտնի է Իրանի տարածքով երկաթգծը գլա 50 կիլոմետր, ահա եւ ամբողջ տարբերությունը 2 կամուրջ եւ 8 կիլոմետր։ Բրյուսելը գայացած քաղաքնաժողովին ետ Եվրոպական միության առաջնորդները հայտարարեցին, որ մտադիր են շարունակել միջնորդությունը Երևանի եւ Փակվի միջև կարգավորման հարցով։ Ըստ երևի Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելը, մենք քննարկել ենք իրավիճակը հարավային կողմ գազ, մենք հավատարիմ ենք խթանելի Եվրոպական միության միջնորդական չանքերը Փակվի եւ Երևանի միջև հարաբերություններու կարգավորման հասնելուն համար, տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության փոխադարձ ճանաչման հիման վրա, ըստ նա։ Արևմտյան Հայաստանի հերոստականը հավատարիմ մնալով իր սկզբունքները եւ հերոստատի թողեք շարունակել անխափան աշխատանքը նոր մոդելցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հերոստական ինքնակովածով չի զբաղվել, անոր միջոցով գերարցակին խավարպես Արևմտյան Հայաստանի պատմությանը, ներկայ եւ ապագային վերաբերող քաղաքական եւ այլ ենթադեքստերով, ինչպես նաեւ տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մենք թափանցիկ եւ հասանելի եպով կներկայացնենք նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարության ազգային ժողովի եւ մյուս կառույցներու քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ցերաճակցության մեր հերոստականը հնարավորության առավելի կնզայվին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Լրա ավարտին կունկնդրինք Սայաթ Նովա երգը Սևա Կամրյան եւ Արփին Գադարմամբ։ Մացեք Փարիավ։ Tamam aşklar bedu deka Çetagi ha baş nazani Çete sakudi dani be Dundi funen baş nazani